Մարտի 25-ի վերջին ժամերն են միասին ենք հետևում իրադարձություններին բարի երեկո։ Այս ժամերին ուշադրության կենտրոնում Երևանի Հանրապետական մարզադաշտն է, կարծում եմ, որ նաև Եվրոպայի շատ երկրներում ֆուտբոլասերները, ֆուտբոլի աշխարհի մասնագետները, լրագրողները, վերլուծաբանները նույնպես կհետևեն Հայաստանի և Թուրքիայի ազգային հավաքականների միջև սկզբունքային այս հանդիպմանը։ Շատերն, այդ թվում հավաքականների մարզիչներն ու ֆուտբոլիստները, հորդորում են սպորտն ու քաղաքականությունը չմիախառնել, սակայն ֆուտբոլի պատմության մեջ էլ քիչ չեն միմյանց միջև գերլարված հարաբերություններ կամ հենց հակամարտող պետությունները ներկայացնող թիմերի տարբեր մրցաշարերում հանդիպումները, որոնք ինքնաբերաբար լարված մթնոլորտում են կայացել։ Մենք այսօր մեր երկիրը ներկայացնող թիմից արժանի ու ոգևորող խաղ ենք սպասում, ակնկալում ենք հաղթանակ։ Իսկ բազմահազար հայ երկրպագուններն էլ տրիբունաներից ոգևորելու են մեր ազգային հավաքականի ֆուտբոլիստերին։ Մեր հավաքականի երկրպագունների առաջին հայկական ճակատի անդամները անցկացրել են իրենց ավանդական երթը։ Այս ժամերին մարզադաշտի շրջակա տարածքները մեղմ ասած բազմամարդ են։ Հանրապետական մարզադաշտի մոտ է մեր նկարանող խումբը, իմ գործընկեր Մարինե Մելիքսեթյանն էլ կպատմի այդ տեղ-տեղի ունեցողի մասին։ Դավիթ Ռոպեներ անց Վազգեն Սարգսյանի անվան հանրապետական մարզադաշտում կմեկնարկի Հայաստան-Թուրքիա հանդիպումը։ Մարզադաշտում մթնոլորտը մարտական է, զրուցում են երկրպագունների հետ, նրանք ասում են, որ այս հանդիպումը կյանքի խաղ է եւ խոստանում են 90 րոպե անդադար տրիբունաներից աջակցել մեր տղաներին։ Սա Եվրո 2024-ի ընտրական փուլի առաջին հանդիպումն է եւ մեզ համար փաստորեն մեկնարկում է թերևս ամենասկզբունքային խաղով։ Որքան էլ որ կոչեր են հնչում խաղը չքաղաքական ցնելու մասին, ամեն դեպքում Հայաստան-Թուրքիա հանդիպումը քաղաքական երանգ ունի։ Սա երկու հավաքականների միջև երրորդ հանդիպումն է։ Առաջին երկուսը 2010 թվականի աշխարհի առաջնության որակավորման փուլի շրջանակում էին։ Առաջին հանդիպումը 2008-ին Երևանում էր, երկրորդը Բուրսայում 2009 թվականին։ Երևանյան հանդիպմանը Հայաստան էր եկել Թուրքիայի այն ժամանակվա նախագահ Աբդուլա Գյուլը եւ պատասխան խաղին Թուրքիա էր գնացել Հայաստանի այդ օրերի նախագահ Սերժ Սարգսյանը։ Եվ ֆուտբոլային այդ իրադարձությունը սկիզբ էր դրել հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման շուրջ բանակցությունների։ Ֆուտբոլային դիվանագիտություն անունը ստացած այդ գործընթացը հանգեցրեց 2009 թվականի հոկտեմբերի 10-ին Ցյուրիխում հայ-թուրքական արձանագրությունների ստորագրմանը հարաբերությունների կարգավորման վերաբերյալ։ Այդ արձանագրությունները իհարկե տարիներ անց չեղարկվեցին, պատճառը Թուրքիայի նախապայմաններն էին, Արցախից հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացից հրաժարվելու վերաբերյալ։ Այսօր ֆուտբոլային դիվանագիտության երկրորդ փուլ սկսելու մասին իհարկե այդպես էլ չհայտարարվեց, ամեն դեպքում Արցախի դեմ թուրք-ադրբեջանական տանդեմի սանձազերծած պատերազմից հետո այսօր Հայաստանի եւ Թուրքիայի կառավարությունները խոսում են հարաբերությունների կարգավորումից, այսպես կոչված խաղաղության դարաշրջանից, բայց թուրքերի ձեռագիրը ինչպես այն ժամանակ, հիմա էլ նույնն է։ UEFA-ն երկրպագունների միջև տհաճ միջադեպերից խուսափելու համար հատուկ որոշմամբ արգելել է թուրք երկրպագունների մասնակցությունը Երևանյան հանդիպմանը եւ հայ երկրպագուներն էլ նույն որոշմամբ անվտանգության նկատառումներից ելնելով չեն կարողանա մասնակցել Թուրքիայում կանալիք պատասխան խաղին։ Սա իհարկե պաշտոնապես։ Այս հանդիպումը մեզ համար նաև հետաքրքիր է այն առումով, որ մեր հավաքականը առաջին հանդիպումն է անցկացնելու ուկրաինացի մարզիչ Ալեքսանդր Պետրակովի գլխավորությամբ։ Թիմում ունենք նաև նորեկներ եւ չնայած խաղի շուրջ թեժքնարկումներին ֆուտբոլիստներն ասում են, որ ճնշում չեն զգում, հակառակը մոտիվացվում են եւ պետք է հաղթեն։ Դե ինչ, հաջողություն մաղթենք մեր տղաներին եւ իհարկե ամենակարևորը հաղթանակ։ Ինչ եք կարծում, ինչպես կավարտվի հանդիպումը, ինչ ակնկալում։ Մենք միշտ հաղթող ենք Թուրքիան։ Բոլոր սպորտների մեջ եւ ֆուտբոլով այսօր դիտաված ենք եկած են Կիպրոսից, որբեսի քաչալերենք։ Ինչ ենք ասում, ո՞նց կարելի։ Գրելու ենք։ Ի՞նչ ակնկալիք ունեք։ Չգիտեմ։ Թուրքիայի հետ ենք խաղում։ Դե ուրեմն պետք է հաղթենք, ուրիշ տարբերակ չկա։ Ինչ չգիտեմ, ինչ պետք է լինի երբ։ Լավ դաշտա, որին պետքա հաղթենք։ Ծածկ եք հավաքականը պատկաստ, այս նորեկներ ունենք, որ մարզի չունենք։ Դե կտենան։ Ակնկալում ենք միայն հաղթենք, ուրիշ ոչ մի բան չկա։ Հաղթել ենք։ Թուրքիայի հետ ենք խաղում, ավելի կարևոր է, չէ՞։ Տարբերություն չկա ինչ թիմա, մենք մեկա պիտի հաղթենք Հայաստանն, ով վերջը։ Հաղթանակ! Հայաստան! Հաղթանակ! Միայն հաղթանակ։
Միայն հաղթանակ ակնկալիքները։ Միայն հաղթանակի ակնկալիքը ունենք։ Միայն հաղթանակ։ Հայաստանը կրելու է 1000000։ Հայաստանը կրելու է 1000000։ Անվերջ։ Տեսանք, որ անգամ Սփյուռքից մեր հայրենակիցներն են ժամանել Երևան ներկա գտնվելու այս խաղին։ Իդեպ նախորդին էլ Հայաստանի ու Թուրքիայի ազգային հավաքականների նախախաղային մարզումներն են, երկարատև մարզումներն են տեղի ունեցել Վազգեն Սարգսյանի անվան հանրապետական մարզադաշտում և անցկացվել են մի քանի ժամվա տարբերությամբ, ապա նախախաղային ասուլիսում Հայաստանի հավաքականի պաշտպան Վարազդատ Հարոյանը հայտնել է, որ ուսումնասիրել են մրցակից թիմին, գիտեն թույլ և ուժեղ կողմերը։ Սա Եվրո 2024-ի ընտրական փուլում մեր ընտրանու առաջին հանդիպումն է լինելու, Հարոյանի խոսքով գիտեն, որ դի խմբում ֆավորիտը Հայաստանը չէ, բայց պատրաստվելու են ամեն խաղին, ինչպես վերջինին։ Հայաստանի հավաքականի նոր գլխավոր մարզիչը ուկրաինացի Ալեքսանդր Պետրակովն էլ ընդգծել է, որ ընտրական մրցաշարը նոր է սկսվում և այս խմբից Եվրո 2024-ի եզրափակիչ փուլի ուղեգին նվաճելու հնարավորությունները բոլոր թիմերի համար հավասար են։ Շատ լավ ենք տրամադրված, բոլորս էլ գիտենք ես ինչ խաղ մեզ համար, ու ամեն ինչ լավ կլինի։ Ֆրանսիայի հավաքականի կազմում աշխարհի ու Եվրոպայի չեմպիոն Յուրի Ջորկաևը եղբոր հետ ժամանել է Երևան ներկա գտնվելու Հայաստան-Թուրքիա խաղին։ Յուրի Ջորկաևի եղբայրը Instagram-ի Stories բաժնում նախ լուսանակարներ էր հրապարակել օդանավակայանից ու գրառում արել. «Մեկնում ենք Երևան աջակցելու Հայաստանի ազգային հավաքականին»։ Ավելի ուշ էլ Դենիս Ջորկաևը տեսանյութ է հրապարակել արդեն Երևանի հանրապետության հրապարակից։ Այսօր Երևանի մետրոպոլիտենի աշխատանքը կերկարացվի մեկ ժամով։ Երևանի քաղաքապետարանում հաշվի են առել այն հանգամանքը, որ Վազգեն Սարգսյանի անվան հանրապետական մարզադաշտում անցկացվող Եվրո 2024-ի ընտրական փուլի Հայաստան-Թուրքիա հանդիպումը սկսվելու է ժամը 21-ին և ավարտվելու մոտավորապես ժամը 22:50-ին։ Որոշում է կայացվել, որ Երևանի մետրոպոլիտենի աշխատանքը այսօր կերկարացվի մեկ ժամով և գնացքները կերթևեկեն մինչև կեսգիշեր։ Այժմ անդրադառնանք մեր կարևոր անվտանգային խնդիրներին։ Արցախի Շուշի Լիսագոր հատվածում Ադրբեջանի զինված ուժերը խախտել են 2020-ի նոյեմբերի 9-ի փաստաթղթով ամրագրված շփման գիծը և որոշակի դիրքային առաջխաղացում ապահովել Արցախի հանրապետության տարածքում։ Արցախի տեղեկատվական շտաբն է հայտնում, նշելով, որ պաշտոնական Ստեփանակերտը այս խախտման մասին անմիջապես տեղեկացրել է Ռուսաստանի խաղապազորակազմի հրամանատարությանը։ Իշխանությունները ակնկալում են խաղապազորակազմից գործնական քայլեր ձեռնարկել տվյալ խախտման հետևանքների վերացման և նոր խախտումների կանխարգելման նպատակով։ Արցախի տեղեկատվական շտաբից նշում են, որ ադրբեջանական կողմի կեղծ պնդումը Ստեփանակերտ, Ղայբալիշեն, Լիսագոր լեռնային ճանապարհը իբր զինամթերքի փոխադրման նպատակով կիրառելու մասին պարզապես պատրվակ է իրենց հերթական ագրեսիվ և ապակառուցողական գործողությունների իրականացման համար։ Այլ աղբյուրներ հաղորդում են, որ այժմ Ստեփանակերտը Շուշիի 4 գյուղերին կապող Ստեփանակերտ-Լիսագոր գրունտային ճանապարհը անվտանգության կատարումներով փակ է։ Ավելի վաղ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայտարարել էր, թե ադրբեջանական բանակը անհրաժեշտ միջոցներ է ձեռնարկել Լաչինի ճանապարհից հյուսիս գտնվող գրունտային ճանապարհը վերահսկելու համար։ Արցախը արտաքին աշխարհին կապող միակ միջանցք ավելի քան 100 օր շրջափակման մեջ պահող Ադրբեջանի նախագահ հրահանգել է փակել նաև Շուշիին շրջանցող գրունտային ճանապարհը։ Այդ նպատակով էլ Ադրբեջանը տևական ժամանակ ստահոտ տեղեկություններ է տարածում, թե իբր այդ ճանապարհով հայերը զենք ու զորք են տեղափոխում։ Թե Արցախում, թե Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում տեղավորված թշնամու զորքերի որոշակի ակտիվությունը չի մարում, դրան զուգահեռ Ադրբեջանը կեղծ լուրեր է տարածում, Հայաստանի ու Արցախի Հանրապետությունների ռազմական գերատեսչությունները հակադարձում են հերքումներով։ Հայտարարություններում նշվում է, որ հայկական կողմից կրակ չի բացվել ադրբեջանական դիրքերի ուղղությամբ։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը շարունակում է այսպիսի ապատեղեկատվություն տարածել։
Լեռնային Ղարաբաղում հրադադարի ռեժիմի խախտում 3 խախտում է արձանագրվել, տեղեկացնում է Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Հաղորդագրությունում նաև նշվում է, որ տուժածներ չկան և ռուսական խաղապազորակազմի ուժերը տվյալ փաստերի առնչությամբ քննություն են անցկացնում։ Հիշեցնենք, որ 100 օրից ավելի է Շուշի Քարինտակ Խաչմերուկի հատվածում քաղաքացիական հագուստով մի խումբ ադրբեջանցիներ բնապահպանական պատճառաբանությամբ փակել են Արցախը Հայաստանին կապող Ստեփանակերտ Գորիս Մայրուղին։ Այս տարվա փետրվարի 22-ին ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանը որոշում է կայացրել, որտեղ ասվում է, Ադրբեջանը պարտավոր է ձեռնարկել բոլոր միջոցները, որպեսզի ապահովի տրանսպորտի և մարդկանց անխափան տեղաշարժը Լաչինի միջանցքով 2 ուղղություններով։ Միաժամանակ դատարանը միաձայն մերժել է Ադրբեջանի ներկայացրած միջանկյալ միջոցների պահանջը։ Սակայն Ադրբեջանը շարունակում է անտեսել որոշումները ու կոչերը փակ է պահում Լաչինի միջանցքը։ Հայաստանի դեմ ճշտամին սկսել են նոր կեղծիկ տարածել միավորված ազգերի կազմակերպությունում Հայաստանի մշտական ներկայացուցիչ Մհեր Մարկարյանը ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշին նամակ է գրել, հերքելով Ադրբեջանի շոգանառած տեղեկությունը այն մասին, թե իբր Հայաստանի զինված ուժերում անչափահաս երեխաներ են ներգրավվում։ Մարկարյանի նամակը, որպես ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի և գլխավոր ասամբլեայի պաշտոնական փաստաթուղթ, հրապարակվել է ՄԱԿ-ի պաշտոնական կայքում։ ՄԱԿ-ում Հայաստանի մշտական ներկայացուցիչն ընդգծել է, Ադրբեջանը պետք է դադարեցնի իր իսկ դատապարտելի առարկների մեջ Հայաստանին մեղադրելու ապարդյուն փորձերը և դրա փոխարեն կատարի իր իրավական պարտավորությունները։ ՆԱՏՕ-ի նախկին գլխավոր քարտուղար Անդերս Ֆոք Ռասմունսենը Հայաստանի և Ադրբեջանի միջև մոտ ապագայում պատերազմի վտանգ է տեսնում։ Ռասմունսենը նման կարծիք է հայտնել Լև Ֆիգարոյին տված հարցազրույցում։ Նա Հայաստանի և Ադրբեջանի միջև բաց պատերազմի վտանգը իրական և թերագնահատված է որակում և նշում, որ կա Լեռնային Ղարաբաղը Հայաստանին կապող միայն 1 ճանապարհ և այդ ճանապարհը փակ է ավելի քան 100 օր։ Սկսած առաջին անհրաժեշտության ապրանքներից մինչև վեղամիջոցներ ոչինչ չի անցնում, այս իրավիճակը կարող է հումանիտար աղետի հանգեցնել, վերջնական նպատակը կարող է լինել էթնիկ զտումը, ինչն այնքան կբարդացնի տեղացիների կյանքը, որ շատերը ուղղակի կարող են լքել տարածքը։ Սա ասել է ՆԱՏՕ-ի նախկին գլխավոր քարտուղարն ու հայտնել, որ ինքն Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին ուղերձը հղել արգելափակումը դադարեցնելու կոչով։ Ալիևը չի պատասխանել, ինչպես որ երբեք չի արձագանքել միջազգային հանրության տարբեր հայտարարություններին։ Միջազգային դատարանն էլ է Ադրբեջանին պարտավորեցնել դադարեցնել շրջափակումը, սակայն շրջափակումը շարունակվում է։ Ռասմունսենը գնահատել է այս հարցում Էմանուել Մակրոնի հանձնարարությունը և հույս հայտնել, որ նախագահ Ալիևի վրա ճնշում գործադրելու հարցում Ֆրանսիային կմիանան նաև Եվրոպական միության հիմնական պետությունները։ Նա Եվրամիությանը կոչ է արել ավելի երկարաժամկետ հեռանկարում իրական փաստահավաք առաքելություն ուղարկել, որպեսզի ներկայացվեն Լեռնային Ղարաբաղում հումանիտար իրավիճակի վերաբերյալ փաստագրված և հաստատված փաստեր։ Ռասմունսենը նաև ընդգծել է, որ Հարավային Կովկասում պատերազմի վտանգը իրական է և չի բխում Եվրոպայի շահերից։ Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելն հեռախոսակապով քննարկումներ է անցկացրել Նիկոլ Փաշինյանի և Իլհամ Ալիևի հետ։ Միշելն իր Թվիտերյան միկրոբլոգում գրել է, որ Եվրամիությունը պատրաստակամություն է հայտնել օգնելու 2 երկրի միջև կարգավորման գործընթացին, նպաստելու տարածաշրջանում երկխոսությանն ու խաղաղությանը։ Հայաստանի վարչապետի աշխատակազմից էլ հայտնել են, որ Փաշինյանն ու Միշելը հեռախոսազրույցի ժամանակ անդրադարձել են Լաչինի միջանցքն ադրբեջանցիների ապօրինի արգելափակելու հետևանքով շարունակվող ճգնաժամային իրավիճակին։ Խոսել են Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացի, խաղաղության պայմանագրի, տարածաշրջանի հաղորդ ուղիների վերագործարկման հարցերի շուրջ։ Փաշինյանը մտահոգություն է հայտնել վերջին շրջանում Ադրբեջանի աջող ագրեսիվ հրետորաբանության և սադրիչ գործելակերպի առնչությամբ, ինչը խոչընդոտում է կայունությանն ու խաղաղությանը միտված ջանքերին։ Ամեն ինչ էլ կար, օգտվեցին ու եկան, այսպես է Հայաստանի 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանը պատասխանել լրագրողի հարցին, թե 2018 թվականին արդյոք չկային այնպիսի խնդիրներ, որոնցից օգտվել են այսօրվա իշխանությունները և եկել իշխանության։ Այս 2 օրերին Սերժ Սարգսյանին լրագրողները հարցեր են ուղել Սամվել Ֆարմանյանի հեղինակած գրքի շնորհանդեսին և 3-րդ նախագահի Կոմիտասի անվան Պանթեոն այցելության ընթացքում։ Thank you.
ՀՀԿ վերնախավը քաղաքային պանթեոնում է։ Երրորդ նախագահի գլխավորությամբ եկել է վարչապետ Անդրանիկ Մարգարյանի մավան տարելիցը հարգելու։ Ինչպես վերջին տարիներին, այս տարի էլ այստեղ են նախկին պաշտոնյաներ, նախարարներ, երկրի նախկին նախագահը եւ Մարգարյանի հարազատները։ Նախորդ օրը Սարգսյանը հարցազրույց էր տվել, ասել՝ իր նախագահության օրոք 5-րդ շարացում չի եղել, ինչպես վերջերս պնդել է Փաշինյանը։ Եթե այդ մարդը գիտի, որ 5-րդ շարացում ենք ունեցել, բա ինչու միջոցներ չի ձեռնարկել այդ 5-րդ շարասյան դեմ, բայց իմ կարծիքով մի գուցե ինչ-որտեղ նա ճիշտ է ասում և մի գուցե ինքն է գլխավորում այդ 5-րդ շարասյունը։ Փաստորեն ստացվում է այսպես. Սերժ Սարգսյանի օրոք 5-րդ շարացում չի եղել, բայց գուցե եւ եղել է, իսկ եթե եղել է, ապա այն գլխավորել է Հայաստանի ներկայիս վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ուղղակի ուզում եմ մեկ անգամ եւս ասել, որ նա այն ուժերի նախագիծն է, ում հետ ես երբեք որևէ ընդհանուր բան չէի կարող ունենալ։ Թե ովքեր են այդ ուժերը, ինչ տեսք ունեն և ինչով են առանձնանում 5-րդ շարասյունից, կոնկրետ պատասխանը լայն հանրությունը չի գտնում։ Իսկ մեմուարներ գրելու մտադրություն մոտ ժամանակներում Սարգսյանն ասել է, որ չունի։ Մի բան հստակ է, Սարգսյանը բառացի հայտարարել է, պարտվել է ոչ թե Փաշինյանի թիմին, այլ ավելի մեծ ուժերի, իսկ իշխանությունը հանձնել է ոչ թե Փաշինյանին, այլ Կարեն Կարապետյանին, բայց դա թողնենք մի կողմ։ Իրենց հարցը։ Միգուցեները փորձեցինք Սերժ Սարգսյանից հստակեցնել։ Արդյոք Փաշինյանի իշխանության գալը պայմանավորում եք միայն արտաքին գործոններով։ Արդյոք այդ տարիներին Հայաստանում ձևավորված քաղաքական վիճակն ու համակարգը ռիսկեր չեն պարունակել, որոնք ևս դարձել են գործում Փաշինյանի իշխանության գալու համար։ Այս հարցերը նախագահին զուգահեռ քայլելիս կոնսպեկտվեցին հենց ճանապարհին։ Համակարգում խնդիրներ չկային, որպեսզի այս իշխանությունը օգտվեր այդ առիթից եւ գար։ Աղաղակի մեջ Սարգսյանի պատասխանը չլսվեց։ Խնդրեցի, որ կրկնի։ Ինչպես որից կրկնեմ, ասել եմ բոլորը, ես թարգմանի։ Նախագահի հեռանալուց հետո այդ պահին ականջակալներով մոտ կանգնած օպերատորները եւ լրագրողները թարգմանեցին Սերժ Սարգսյանի պատասխանը։ Ամեն ինչ էլ կար, օգտվեցին ու եկան։ Ցանկացած ռազմական գործողություն լինի դա մեկ օրյա, մեկ տարվա, հինգ տարվա, դա դաս է, որը պետք է սերտես ու հետևություններ անես։ Անպատասխան հարցեր, անպատասխանատու հետևանքներ։ Գառնիկ Զաքարյան, Տարոն Ղանդիլյան, Երկիրն Այսօր։ Շնորհակենք։ Արցախի ազգային անվտանգության ծառայությունը պետական դավաճանության դեպքի բացահայտման մասին է հաղորդել, մանրամասնն էլ հրապարակում է քնչական կոմիտեն։ Ստեփանակերտ քաղաքի երկու բնակիչ սոցիալական ցանցերի միջոցով կապ են հաստատել Ադրբեջանի հատուկ ծառայությունների ներկայացուցիչների հետ, շահհայկան առաջարկության եւ պարբերաբար վարձատրության դիմաց նրանց փոխանցել գաղտնի եւ հուշ գաղտնի տեղեկություններ։ Նաեւ Արցախի քաղաքացիների անվտանգության, տնտեսության ընդհանուր վիճակի, շրջափակման պայմաններում սոցիալական ծրագրերի, կառավարության կազմում տեղի ունեցող փոփոխությունների, նախագահի հրամանագրերի, Արցախի հանրապետության բնակչությանը վերաբերող այլ տեղեկություններ կատարելով պետական դավաճանություն։ Արցախի քնչական կոմիտեից հայտնում են, որ նշված անձին ձերբակալվել են, իսկ նախաքնությամբ ձերբերված բավարար ապացույցների համակցությամբ նրանց մեղադրանքի առաջադրվել և որպես խափանման միջոց է ընտրվել կալանավորումը։ Արցախի քնչական կոմիտեն հորդորում և զգուշացնում է հատկապես համացանցի տիրույթում ցուցաբերել ծայրահեղ զգոնություն, չտրվել գայթակղիչ առաջարկություններին և նույնիսկ առաջին հայացքից աննշան տեղեկություններ չհայտնել այլ օգտատերերի։ Այս օրերին Պենտագոնը հայտնում է Սիրիայում տեղակայված իր զորակազմի վրա հարձակումների ու իր պատասխան հարվածների մասին։ Ամերիկյան կողմը հարձակումների համար մեղադրում է Իրանին կամ այդ երկրի հետ կապակցված զինվորական ստորաբաժանումներին Սիրիայում։ Դամասկոսից ու Թերանից էլ հնչում են պատասխան հայտարարություններ։ Միջազգային մամուլն էլ ողողված է Սիրիայում այժմ տեղի ունեցողի վելույթությամբ։ Ավելի քան 20 հրթիռ է արձակվել Սիրիայի հյուսիսում։ Տեր զորնահանգի Ալոմար նավթահանքի և Կոնիկո գազային հանքի մոտ գտնվող ամերիկյան 3 ռազմական օբյեկտների ուղղությամբ։ Զոհվել է ամերիկացի 1 պայմանագրային զինծառայող, կան վիրավորներ։
ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը հարձակումների համար մեղադրել է Իրանին, հրամայել անհապաղ արձագանքել դրանց, ընդգծել, որ Միացյալ Նահանգները չի փորձում կոնֆլիկտը սկսել Իրանի դեմ, սակայն իր քաղաքացիներին պաշտպանելու համար պատրաստ է դաժան հարձակումներ իրականացնել։ Secretary Austin at the direction of President Biden. ԱՄՆ նախագահ Բայդենի հրահանգով լիազորել եմ ԱՄՆ կենտրոնական հրամանատարության ուժերին ճշգրիտ ավիահարվածներ հասցնել Սիրիայի արևելքում գտնվող օբյեկտներին, որոնք օգտագործվում են Իրանի իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի հետ կապված խմբերի կողմից։ Ավիահարվածներն իրականացվել են ի պատասխան այդ խմբերի կողմից Սիրիայի միջազգային կոալիցիայի ուժերի դեմ այսօր կատարված հարձակման, ինչպես նաև վերջին մի շարք այլ հարձակումների։ Ռոյթերսի հաղորդմամբ ամերիկյան կողմի հարվածների հետևանքով զոհվել է սիրիական զորքերում կռվող 19 շիա մարդիկ։ Այդ հարվածներին հաջորդել է շիա կազմավորումների հրթիռային հարձակումները Ալոմար նավթահանքի մոտ գտնվող Ամերիկայի ռազմակայանի վրա։ ԱՄՆ կենտրոնական հրամանատարությունը հայտարարել է, որ Իրաքում տեղակայված ամերիկյան ուժերը գտնվում են բարձր պատրաստության վիճակում։ Զուգահեռ Իրանի ոչ պաշտոնական որոշ աղբյուրներ տեղեկացրել են, որ երկրի արևմուտքում իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի հրթիռային ստորաբաժանումները եւս պատրաստության վիճակում են։ Սիրիայում Իրանի եւ Ամերիկայի միջև հակամարտությունն ու լարվածությունը The New York Times պարբերականը աննախադեպ է համարել վերջին 3 տարվա համեմատ։ Bloomberg տեղեկատվական գործակալությունն էլ գրում է, որ վերլուծաբանների կարծիքով Իրանի հարցը Ամերիկայի համար դարձել է ամենաբարդ մարտահրավեր Եվ Իրանի հանդեպ Բայդենի որդեգրած ոչ գործարք, ոչ ճգնաժամ ռազմավարությունը երկար շարունակվել չի կարող։ Մեղրի Ղուկասյան, Երկիրն Այսօր։ Այսքան ենք ներառել մեր այս թողարկման մեջ, շարունակեք հետևել Երկիր Մեդիայի եթերին առայժմ։